Ծանրեքից 20 վեցը արի իդեալ համակարգ եւ օգտվիր մինչեւ 70% զեղչից։ Ես Գուրգեն Վանյան, ռազմաքաղաքական բլոգեր եմ եւ զբաղվում եմ աշխարհաքաղաքականությամբ։ Աշխատանքիս վայրը YouTube-յան հարթակն է։ Պարոն Փաշինյան, իմ հարցը հետեւյալն է. Երբ է Հայաստանում միացվելու YouTube-ի մոնետիզացիան։ Սա շատ կարևոր հարց է ինձ համար եւ ոչ միայն ինձ համար, Հայաստանում կան շատ հեղինակներ իրենց թմերով, ովքեր որ զբաղվում են լուրջ գործունեությամբ YouTube-յան հարթակներում եւ լավ գումարներ են վաստակել։ Ինչով է կարևոր այս հարցը, պարոն Փաշինյան, նրանով, որ Հայաստանի դիտումների քանակը մոտավորապես 40+ է, այսինքն 40% եւ ավելին է։ Եթե կոնտենտը նայում են, օրինակի համար 40% Ռուսաստանից, 40% Հայաստանից, մնացածը Եվրոպայից, Ամերիկայից եւ այլ երկրներից, հետ սովետական, ապա այդ 40%-ը չի աշխատում պարզապես։ Նույն Ռուսաստանի դիտումները, որոնք որ մեր հայրենակիցներն էին մեզի ապահովում այդ երկրից, նույնպես գումար մեզ չեն բերում, որովհետև բոլորս գիտենք, որ 2022 թվականին սանկցիաների հետ կապված Ռուսաստանը անջատվել է մոնետիզացիայից, եւ հետեւաբար այնտեղի մարդիկ գումար չեն բերում իրենց դիտումներով։ Գոնե եթե Հայաստանի դիտումները գումար բերեին, շատ լավ կլիներ, որովհետև Ռուսաստանի պես չէին բերի, բնականաբար Ռուսաստանը 1000 դիտումի համար մոտավորապես 1-2 դոլար գումար էր բերում, Հայաստանը մի պահ աշխատել է 20 թվականին, իմ նայելով տենց 10 ցենտից 40 ցենտեր բերում, նույն Ադրբեջանի եւ Վրաստանի թվերով է Հայաստանը աշխատել, ու կարծում եմ հիմա եթե միացվի, ապա երևի նույնիսկ կարող է կես դոլարը հասնի 1000 դիտումի համար։ Շնորհակալ եմ շատ հարցի համար, իրապես շատ կարևոր եմ համարում, բայց միանգամից ասեմ, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը հիմա մեզ խոստանում է, որ 2024 թվականի առաջին կիսամյակից այդ համակարգը կսկսի գործել, եւ հույս ունեմ, որ իսկապես այդպես էլ կլինի, բայց ես շատ կարևոր եմ համարում ձեր հարցը, այդ թվում մտավոր եւ ստեղծագործական աշխատանքը Հայաստանում խթանելու համար, որովհետեւ այդ թվում բազմաթիվ երիտասարդներ, այդ թվում մեծահասակներ, կանայք տղամարդիկ կարող են իմ կարծիքով դա ստեղծագործականությունը եւ միտքը կխթանի։ Եւ այդ թվում ես միշտ ցավով եմ նշում, որ Հայաստանում կամ ավելի ճիշտ ես ուզում եմ, որ Հայաստանում օրինակ նույն դասեր, դասախոսություններ YouTube-յան հարթակներում ավելի շատ լինեն, որովհետև դա կարևոր է ընդհանուր առմամբ կրթական ցենզը հանրության շրջանում բարձրացնելու, եւ նաեւ մտքի ոլորտի մեր դասախոսների, գիտնականների եկամտի լրացուցիչ աղբյուրներ ձևավորելու համար։ Ես օրինակ այդպիսի նախասիրություն ունեմ, շատ եմ սիրում YouTube-ում եւ ցանցում դասախոսություններ լսել, որոնք ամենատարբեր ոլորտների կենսաբանության, քիմիայի, տիեզերքի, ֆիզիկայի, պատմության մասին, եւ գիտեք, տեսնում եմ, որ դասախոսություններ կան, որ տասնյակ միլիոններով, նույնիսկ ավելի շատ դիտումներ ունեն, ընդ որում այդ մարդիկ ինչ են անում, գնացել են իրենց աշխատանքին, իրենց դասախոսությունը կարդացել են, նկարահանվել է, դա տեղադրվել է ցանցում եւ այդպիսի արձագանք է ստացել, եւ սա շատ օգտակար է նախ ինքնակրթման այդ պրոցեսի համար, երկրորդն էլ այդ հեղինակները նախ շատ հայտնի են դառնում այդպես, եւ ամենատարբեր տեղերից հրավերների հեղեղ է ձևավորվում, եւ նրանք վաստակում են այդ ճանապարհով եւ նաեւ իրենց ալիքների բերած եկամուտներով։ Շատ կարեւոր եմ համարում հարցը, եւ նաեւ շնորհակալություն ձեզ հարցի նկատմամբ ուշադրություն սևեռելու վրա, եւ մենք իրար հետ մեր նախարարությունից խոստում ենք կորզե, որ 24 թվի առաջին կեսին դա կաշխատի, եւ տեսնենք եւ հետեւական կլինենք։ Հույս ունեմ մեր գործընկերները, ովքեր էս պատասխանը տվել են, հասկանում են պատասխանատվությունը, եւ նաեւ մեր միջազգային գործընկերների աջակցությամբ հույս ունեմ մենք դա անպայման կանենք։